Ողջույն բոլորին, այսօր ձեզ համար կպատրաստեմ համեղ հյութեղ թփով տոլմա։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին և հավանել տեսանյութը։ Մսաղացի օգնությամբ աղում ենք 700 գրամ խոզի միս, 300 գրամ տավարի միս, 5 գլուխ սող, 2 ատամիկ սխտոր և մի փունջ կանաչի։ Համեմունքներից ավելացնում ենք չիլի կծու պղպեղ, կարմիր քաղցր և սև պղպեղ, խմելի սունելի, չորացրած ռեհան, աղ և 1 թեյի գդալ տոմատի մածուկ։ Ձեռքերով լավ հունցում ենք և թողնում 30 րոպե, որպեսզի համերն իրարով անցնեն։ 30 րոպե հետո ավելացնում ենք կես բաժակ բրինձ, լավ հունցում ենք և սկսում փաթաթել։ Նախապես խաղողի տերևները եռացող ջրի մեջ թողել եմ 1-2 րոպե։ Այնուհետև լվացել եմ սառը ջրով։ 1 ճաշի գդալի չափով վերցնում ենք խճողակից, դնում խաղողի տերևի վրա և 2 կողմից վրա բերելով փաթաթում ենք։ Տոլմաները փաթաթելուց հետո շարում ենք կացայի մեջ, վրան դնում ենք 2 դափնոտ տերև և ավելացնում եռացրած ջուր, այնքան ջուր, մինչև ծածկվեն տոլմաները։ Վերջում տոլմաների վրա շրջում ենք ափսեն և թողնում եփվի թույլ կրակի վրա։ Ահա և վերջ, պատրաստ է մեր տոլման, եփվել է 1 ժամ, բուրում է անզուգական, մատուցում ենք սխտորի և մածունի հետ։ Բարի ախորժակ։